բարձրաշխարհիկ վիճակը, այսօր Պետոն շատ էր Դաշնակցության մասին խոսել, լավ ասեմ։ Պետոն 18 թվից հետո է, մեկ էլ մի օր ստատուս է գրում, այ գնացի, չգիտեմ, Թուրինում օպերա լսեցի, բան արեցի։ Այո, այո։ Հետո ասեմ, մի օր ասեմ, Պետո, լսի, գյուղից մարդ կար, գնացել ենք Լենինգրադ, Մարինսկի թեատր, Գերգիևն է, այսինքն ՌԻԱ Նովոստի հրավերով ենք, պատկերացնում եք, չէ, այդ տոմսը քանի ամիս առաջ ծախած է։ Նստել ենք Պետոն ապեր չեթանք շոփինգի։ Ասում, ապուշ չէ։ Դե լավ, Պետրոսից ասեցիր, մենք մի հատ ինֆորմացիա ունեինք, ես էս պահել էի ավելի լավ ժամանակին, բայց որ ասեցիր, ասեմ։ Սա օրը խոսում է իբր կազինո խաղալու վատ լինելուց, կազինոներից, էս ինչից, այն ինչից։ Այն օրը Պետրոսը հեսա ուղարկել են մեզ ինֆորմացիան։ Կիպրոսի Լեմեսոս կազինոյում մի լավ տժացել է, խաղացել է, հետո փողերով էր խաղում, Պետրոս։ Ինչ կար Կիպրոս։ Կիպրոսում է, բայց։ Հա, Կիպրոսի Լեմեսոս անունով կազինո։